Թագավարտումը լույսը բացվում է ինտենսիվ հրետակոծությամբ։ Գրեթե ամենուր ճշնամին փորձում է շրջափակման մեջ առնել գյուղը, սակայն մինչ այդ նրանց պետք է նպաստավոր դիրքեր զբաղեցնել։ Հենց այդ դիրքերի ուղղությամբ է նախաձեռնում հարձակումները։ Адреналин раша. Մի քանի ժամ տևող ճշնամու հրետակոծությունից հետո լսում է մեր գնդացրորդների ու հրետանավորների աշխատանքի ձայնը։ Դա նշանակում է հակառակ որդի հետևակն անցել է առաջ խաղացման։ Նրանց շարժն ապահովում են վարսկան դիպուկահարները։ Գյուղի պաշտպանների դեմադրությունը հզոր է, խոցում են անվրեպ։ Ճշնամու կողմից ողջ մնացածները կրկին անկանոն փախուստի են դիմում դեպի ելման կետ։ Հերթական օրը, հերթական անգամ։ Այս պահին փոխադարձ հրաձգություն է, ուրեմն և ականանետերով, ծանրականանետերով և նռնականետերով։ Փաստորեն սպասվում է հարձակում համակողմից։ Ուղղակի իրանք միտեղ վեր կենտրոնացնում են իրանց կրակները, մինտեղը նին մնում։ Ստեղ խրեգ են տամ կամ հինգինա մի կայծ են տամ է, մինտեղը ոզում են իմոտացինի։ Տղեքը բայց կան գնաց են։ Հա, բայց մեր տղեքը արձինեի նման կաղնաց են, ամեն տղել են ամեր պազից հեքը կա, թողելո չուք, լի յուրանց առաջ խաղացում են աղդը։ Սա արդեն սովորական առորյա է դարձել թաղարը։ Ստեղ մինի երկ անգամ ուզեցել եմ մտնեմ, իրեք շորս ուղա, բայց չեն կարում։ Ասմա գյուղ կանգնի գերան կկոտրի, հաստատ մեր ազգնել անկոտրում ոգիոն է, արձիվների ենք լի, օժը կա, դուխը կա, վախ կոտուն է կոտրին, ձենները կտրի։ Մարտադաշտում երկու վիրավոր ունենք, անհապաղ պետք է դուրս բերել նրանց, տղաները դիտարկում են տարածքը, ծրագրում անելիքները, այստեղ պատասխանատվության մեծ չափաբաժինը բուժակինն է։ Բժիշկնա, ես քինամ ճերմը սպասիմ, տեսնամ ապստել կամ պրծնե պիցյանամ դուսյոնին։ Հա, բինոկլավ եշալը, խչոնա, խչոն։ Հա, մին է ես թերապնա, մին է ենթերապը, արդին։ Պլմյոտ։ Չէ, պլմյոտա գործը։ Ուղակի քմական վեր կրակավ ապահովին նախ դկարիմ դուսյոնին դողան։ Որոշված է, ռոպե առաջ պետք է օգնության հասնել վիրավորներին, տարածքը սակայն դիտարկվում է նաև ճշնամու կողմից, պետք է նախև առաջ ճնշել հակառակորդին, տղաները կրկին գործի են անցնում։ Ծրագրածը հաջողությամբ ցակվեց, առաջին բուժօգնությունը ժամանակին էր, վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում, մարտադաշտից նրանց տեղափոխում են հոսպիտալ։ Թաղավարդում կարելի ասել հերոսամարտ է, ճշնամուն այստեղ ջարդում են ամեն օր, վստահորեն առանց երկմտելու։ Ասում են հակառակորդի կորուստներն այնքան շատ են, որ արդեն ժամանակ չեն գտնում հաշվել, հրամանատարությունն առավել քան գոհ է արդյունքներից։ Կանոնավոր բանակն է, հետո կամավորականներն են և գյուղից և արտասահմանից շատ կամավորականներ ունենք և ճիշտ ասած են համալրված ընդհանուր առմամբ տիրապետում ենք։ Տղաները միասնամարտական ոգով
լրի կազմը պատրաստ, ձենքին լավ տիրապետը ման, ախու վախչոնին, և տարբեր տեղը հինչ հազնարությունը լինում է, նրա ծույցը աշխատանքն են իրականացրել։ Երեկոյան մոտ փոքրինչ խաղվում է թաղավարտի երկինքը դեպի գյուղ, Շնամու 7-րդ հարձակումն են հետ շպրտել հայորդիները։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, Վադիմ Գրիգորյան, օր